Բարև ձեզ։ Ես Էդուարդն եմ։ Արևմտյան դպրոց Պարտեզից։ Արևմտյան դպրոց Պարտեզից։ Էդուարդ, այսօր բոլորի համար Հովհաննես Թումանյանի բանաստեղծությունից մեկը պիտի ասի։ Ո՞րն ենք ասելու, առաջին ձյունը։ Հա, առաջին ձյունը։ Կայ, մայրիկը, տես, բակն ու դուրը լի ինչքան սպիտակ թիթեր է գալ, իսկան շատ թիթեր չեմ տեսել ես դեր։ Արի անջատեն, հիմա դու ասա, լավ, երեք չորս, Հովհաննես, Թումանյան, առաջին ձյունը, գնացիկ։ Բայ, բայ մարիկյան, տես, բակն ու դուրը ինչքան սպիտակ թիթեր է գալի, այսքան շատ թիթեր ես չեմ տեսել, չեի մանուշիկ, թիթեր չեն, թիթերներ նացա ծաղիկներ, թիթերի հետ, այդ ձյուն է գալի, պակվին է ձյունի, որ կարծես սպիտակ թիթերնի ինձ նինի ապրես։